Այս 170 աստիճան ցելսուսը հենց հիմա փրվող ասֆալտի ջերմաստիճանն է։ Քաղաքի միջով անցնող, բայց միջպետական նշանակություն ունեցող աշտարակի այս փողոցներից ոչ բոլորն են, որ կարողացել են այսպես լույս աչքով ասֆալտել։ Ավելի բանուկների դեպքում գիշերն են ցերեկային լուսավորություն ապահովել։ Ամենադժվար հանգարող հանգամանքները կանում են նրանում, որ մեքենաները շատ են գնում գալիս, եւ այնս հնարավորություն չեղը, որ ճանապարհը փակենք, միակ ողմանի ճանապարհներ տանք, անգամ գիշերը աշտարակի միջով եւ Գյումրի են գնում, եւ Սպիտակ են գնում, Կիրովական են գնում, չաշված, որ Արմավիրը, Եշմազինը ամենածանրաբեռնված հատվածներն են։ Տեխնիկական հսկիչ Էդիկ Մարուկյանը անձնական շահագրգռվածություն ունի։ Բնիկ աշտարակից եմ։ Ծիծաղում է, ավելացնում, Իջևան, Գյումրի, բոլոր քաղաքներում աշխատելիս այսօրվան է սպասում։ Ամենաքիչը 80 թվականից մինչև հիմա 35-40 տարի դրանք չեն վերանորոգվել, թե պատկերացրեք անհրաժեշտ վիճակը ճանապարհների։ Ասֆալտապատմաշերտը շատ հին էր, համարյա անանցանելի վիճակ է մայթերը։ Հիմնանորոգվող ճանապարհի երկարությունը երկու իջատեղերի հետ միասին մոտ 5 կիլոմետր է։ Մարտի 1-ից մեկնարկած աշխատանքները, սակայն, ժամանակ առ ժամանակ ընդհատվել են։ Քաղաքում մի քիչ դժվար աշխատանքները կատարել, որովհետև ենթակառուցվածքները շատ են ու համարյա շատ մակերեսոր են տեղադրված ամբողջ համայրափողոցներով աշտարակի ռոռոկման ցանցը փոխվել է նույնիսկ հատված եղել որ մենք ներքին շերտը դրել ենք ասֆալտի նորից որ մքանդել են քանդվել է եւ 110 կիլովատանոց կաբելա գցվել ջրագիծա գցվել դրանք բոլորը խանգարող հանգամանքներ են գազի գիծա տեղափոխվա ամիսներով սпасել են Աշխատանքը համալիր է գետնանցումից մինչև մայթեր դիտահորեր ու նաև հաղորդուղիներ։ Լարերի այսպիսի խուրձ աշտարակի երկնքում էլ չի լինելու։ Բոլորն անցնում են գետնի տակ։ Ընթացքում նաև նախագիծն է փոխվել։ Ինժեներն է պատմում։ Սկզբնական նախագծով ստորգետնյա ջրահեռացման համակարգը նախատեսված էր 300 մետր։ Ընթացքում եւս 300 մետր ավելացվեց այլ փողոցներում։ Արդյունքում վերջնաժամկետը երկարաձգվել է, բայց թիմը որոշել է հասցնելու են նախնական ժամկետում ավարտել։ Այդ նախնական ժամկետը նոյեմբերի 25-ն է։ Նաև ակիչները վարորդներն են անհամբեր։ Պետական բյուջեից այս աշխատանքների համար հատկացվում է 1 միլիարդ 774 միլիոն դրամ։ Աշխատանքների տեխնիկական հսկող Էդիկ Մարուկյանը շեշտում է, աշխատանքների ավարտով իր քաղաքի ճանապարհների 80%-ից ավելին արդեն հիմնանորոգված կլինի։ Արտյոմ Գևորքյանն ավելացնում է, բայց ամբողջությամբ նորոգված կլինի M3 միջպետական ճանապարհի աշտարակով անցնող հատվածը։ Լինամ Քրչյան Սերյան Անտոնյան, Լուրեր։